խաղաղ, հուզական եւ մեղեդային։ Հայ մեծանուն կոմպոզիտորների ստեղծագործությունները օրորոցային ձևաչափով հնչում են սիմֆոնիկ կատարմամբ։ Սիմֆոնիկ օրորոցայիններ ալբոմը մեկտեղում է Կոմիտասի, Արամ Խաչատրյանի, Ռոմանոս Մելիքյանի, Առնո Բաբաջանյանի եւ այլ հայտնի կոմպոզիտորների ու ժողովրդական երգերի օրորոցային մշակումները։ Հայկական մշակութային ժառանգությունը ներկայացնող եզակի ալբոմը ստեղծվել է Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի, Ակբաբանկի եւ Հայաստան համահայկական հիմնադրամի գործակցությամբ։ Երաժշտական ֆորմատը միակ, որը որ թույլ է տալիս մենք տենց երազենք, դա օրորոցայինն է։ Մեր մեծագույն կոմպոզիտորների մեղեդիները, որոնք որ բոլորս գիտենք, վերաձևակերպեն, վերատրանսֆորմացնենք դեպի օրորոցայիններ, որովհետև օրորոցները դա այն կոմունիկացիայի հնարավորությունն է, որը մենք ունենք երեխաների հետ։ Կարծում շատ ավելի մեծ երազների մասին կարող ենք խոսել, որովհետև եթե հասարակություն երեխաները, որտեղ որ իրանք ենթագիտակցաբար կապված լինեն ժառանգության իմաստով եւ հարստության իմաստով կապված մեղեդիների հետ, ունենան էմոցիոնալ կապվածություն, կարծում շատ ավելի լավ ու շատ ավելի մեծ ապագայի մասին կարող ենք երազել։ Ալբոմի ձայնագրությունն իրականացվել է Ակբաբանկի Վիզա բարերար քարտապանների կատարած անկանխիկ վճարումներից ձևավորվող միջոցներով, որոնք Ակբաբանկն իր սեփական միջոցների հաշվին ուղղում է Հայաստան համահայկական հիմնադրամի հատուկ հաշվեհամարին, Հայաստանի համար կայուն եւ հեռանկարային ծրագրեր իրականացնելու նպատակով։ Մենք աջակցում ենք Հայաստանում դասական երաժշտության պրոպագանդմանը, տարածմանը։ Այս պրոյեկտը շատ հետաքրքիր էր նրանով, որ սա առաջին հերթին ուղղված էր լրիվ այսպես նոր մանուկներին, որոնք որ հոգատարության կարիք ունեն։ Պրոյեկտի իրականացման համար ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր գործընկերներին, իհարկե մաեստրո Սմբատյանին իր ամբողջ նվագախմբով եւ համահայկական հիմնադրամին։ Այսօր ունենք արդեն ավարտուն ծրագիր, համատեղ հաջողված արդյունք եւ նաեւ ունենք արդեն հնարավորություն հանրությանը ներկայացնելու այսպիսի շեդևրալ գործեր։ Այս ալբոմը ոչ միայն կտարածվի եւ ոչ միայն Հայաստանում, այլև արտերկրում, Սփյուռքում եւ հասանելի կլինի, քանի որ երաժշտությունը ինքը սահմաններ եւ տարիք չի ճանաչում եւ տարածվելով տարբեր տեղեր, բացի նրանից, որ կկարողանա հանրահայտ դարձնել հայ ազգային դասական երաժշտությունը, նաև հնարավորություն կտա ապագայում ունենալ ավելի ճաշակով, ավելի հետաքրքրված դասական երաժշտությամբ սերունդ եւ կարծում եմ այս ալբոմի զարգացումը մուլտիպլիկատիվ ազդեցություն եւ արդյունքներ է ունենալու ապագայում։ Օրորոցայինների միջոցով փոքրիկներին փոխանցվող ջերմությունն ու քնքշությունը նրանց համար դառնում է հիշողություն, որ փոխանցվում է սերունդներով։ Սփյուռքում եւ Հայաստանում ապրող փոքրիկ ունկնդիրների համար ալբոմն արդեն հասանելի է 40-ից ավելի երաժշտական հարթակներում՝ Apple Music, Spotify, YouTube Music եւ այլն։